Այսօր այս տեղտոն է մետ, որն է լույս ու սեր, այսօրը ինքո բոլորին նստոն է մեր, դեզ երջանիկ բարբրում մանկակարա չեր, սիրո եթի որ է տոնը մեր։ 36 տարվա մանկավարժական հմտություններով զինված Կարինե Ամիրխանյանը դիմավորը իր առաջին ադասարանի աշակերտներին առաջին զանգին ընդառաջ, կանաչ գորգի վրայով քայլելով երեխաներին դիմավորեց դասվարը։ Այս տարի առաջին զանգը հնչեց սեպտեմբերի 2-ին և Վանաձորի Ալեքսանդր Սերգեյեվիչ Պուշկինի անվան ԶԻՎ 4 հիմնական դպրոցի 9-րդները հայտարարեցին առաջին դասարանի դասվարների և նրանց սաների ամնազգոնները, ապա տոնական երաժշտության ներքո նրանք սկսեցին միջոցառումը։ Հովանիսյան Մայա, Հովանիսյան Մանե, Հազարյան Պաշի, Ալբանջան Էլինա, Նավասարյան Մար, Չիտակյան Մերի, Բողոշյան Էրնա, Սահակյան Էվա, Սողոմոնյան Մերի, Օհանյան Իգյան, Հոչինյան Հայ, Հարությունյան Սեսիա, Դասպաշ, Կարինե Ամիրխանյան։ Հայաստանի Հանրապետության օրհներից հետո երեխաները երթում տվեցին։ Դպրոցի տնօրեն Համլետ Խումարյանը ողջունեց բոլոր առաջին դասանցներին, շնորհավորելով նոր ուսումնական տարվա արդիվ։ Սիրելի աշակերտներ և մեծ սպասումով ոտ լրած առաջին դասարանցիներ, սիրով ողջունում եմ ձեզ և շնորհավորում նոր ուսումնական տարվա մեկնարկի և գիտելիքի ու դպրության օրվա արդիվ։ Գեղեցիկ ու հիշարժան այս օրը խորհրդանշում է կրթության նկատմամբ մեր ժողովրդի ունեցած դարավոր պաշտամունքը, գիտելիք ստանալու մշտական ձգտումը, նորի բացահայտումն ու ճանաչումը։ Յուրաքանչյուր ուսումնական տարվա մեկնարկ յուրովի առանձնահատուկ և պարտավորեցնող է բոլորիս համար, քանի որ նոր ուսումնական տարին բերում է ապագայի նոր հույսեր ու ծրագրեր ու հավատ, որ այսօրվա սերմանած գիտելիքներն ու արժեքները վաղը բարի պտուղներ են տալու։ Այսօր մեր դպրոցը մի նոր սերունդ է իր գիրքն առնում, դստավ նրանց գալիքի լույսին։ Սիրելի առաջին դասարանցիներ, դպրոցից է սկսվում այն արահետը, որը դառնալու է ձեր կյանքի ճանապարհը։ Բարի գալուստ մեր կրթօջախ։ Դասվարներից Կարինե Ամիրխանյանը խոսք ուղեց ներկաներին և իր սաներին։ Ես, որպես առաջին դասարանի դասվար, հպարտորեն կարող եմ ասել, որ ես երջանիկ ուսուցիչ եմ, քանի որ առաջին քայլից սկսած ականատես եմ լինում նրանց աճին, նրանց աչքերի փայլին ու ոգևորությանը, և վայելում եմ նրանց սերը։ Երեխաներին կրթել ինձ համար մեծ փիլիսոփայություն է, որը ես կամփոփեմ հետևյալ կերպ. թակիր և կբացվի, խնդրիր և կստանաս, փնտրիր և կգտնես, բարի և գիտելիքների զարմանահրաշ աշխարհ, սիրելի առաջին դասարանցի սովորող։ Առաջին զանգի արարողությանը ներկային նաև Վանաձոր խոշորացված համայնքի ղեկավարի պաշտոնակատար Արկադի Փելեշյանը, համայնքի ղեկավարի խորհրդական Արման Բերնեցյանը և համայնքի ղեկավարի մամուլի քարտուղար Աստղիկ Ավետիքյանը։ Պարերի բեմադրություն Ծովինար Դավթյանիններ։ Իսկ կազմակերպչական հարցերով զբաղվել էր դպրոցի ՄԿԱ գծով փոխտնօրեն Գանե Քոչինյանը։ Լուսավոր գեղեցիկ ձևավորված դասասենյակը դիմավորեց աշակերտներին, իսկ Արմի Ժապավենը առաջին դասանցներին օգնեցին կտրել 9-րդ դասարանի աշակերտները։ Վանաձորի Ալեքսանդր Սերգեյեվիչ Պուշկինի անվան ԹԻՎ 4 հիմնական դպրոցի տնօրեն Համլետ Խումարյանի պաշտոնավորման օրվանից ավանդույթ է դարձել 9-րդ սիների դասղեկների ուղեկցությամբ առաջիներին դիմավորելը։
9-րդ դասարանի դասղեկ Հեղինե Մելիքյանը իր աշակերտների հետ այցելեց առաջին A դասարան, իսկ 9-րդների դասվարը հենց Կարինե Ամիրխանյան է եղել։ Տոնական առողջությունից հետո երեխաները ճաշակեցին դպրոցում իրենց համար հատուկ պատրաստված ճաշերը։ Ըստ տնօրեն Համլետ Խումարյանի, երեխան պետք է սնվի ճիշտ և վիտամիններով հարուստ, որպեսզի կարողանա ընկալել գիտելիքի այն մեծ պաշարը, որ մանկավարժները տալու են նրանց։ Միլենա Մարոկյանը իջեցան միք Սեպտեմբերի 1-ին Երազանքի դպրոցն իր դռները բացեց 2024-2025 ուսումնական տարվա առջև։ Վանաձորի Աքսել Բակունցի անվան TV7 հիմնական դպրոցում կազմակերպված միջոցառումը կրում էր մանուկների մոլորակ խորագիրը։ Հնչեցին բազում բարեմաղթանքներ։ Գեղարվեստական մասը ապահովել էր Անգելինա Պարային համույթը, իդեմս Պարոսից Անգելինա Մինասյանի։ Միջոցառման կազմակերպչական պատասխանատվությունը կրում է Լիլիթ Պողոսյանը, ով բարձր մակարդակով այն հանձնեց հանդիսատեսի դատին։ Այս տարվա առաջիների դասվարը Նունե Վարիկյանն է, ով շնորհավորելով ուսանողներին, տնօրինության ու տնողներին, խոստացավ, որ երեխաները կստանան բարձրակարգ գիտելիք, քանի որ ինքը աշխատում է Երազանքի դպրոցում և ունի շատ հետևողական տնօրեն։ Իրոր դասանի աշակերտների ուղեկցությամբ առաջիներն առաջին անգամ ոտք դրեցին Երազանքի դպրոց։ Անահիտ Ղալայանը իրիներորդիների մայրական փոքր դաս տվեց, բարեմաղթանքներից հետո հիշեցի, թե որքան կարևոր և ջրորոշ տարի է իրեն սպասվում։ Ավանդույթի համաձայն հաջորդ օրը դպրոցի բակում տեղի ունեցավ տողան։ Տնօրեն Լուսիկ Սարգսյանը ողջունեց շնորհավորեց դպրոցի մանկավարժական կազմին, այնուհետև աշակերտներին, ինչպես նաև շնորհակալագրեր հանձնեց այն մանկավարժներին, որոնց շնորհիվ դպրոցը գրանցել է նոր հաջողություններ։ 2023-24 ուսումնական տարին ավարտել են 35 շրջանավարտներ, որոնք հրաշալի հանձնեցին քննությունները և գնացին իրենց ուսումը շարունակելու այլ ուսումնական հաստատություններ։ Մենք ունեցանք հանրապետական օլիմպիադայում ձեռքբերում և կարծում եմ այդ հաղթանակը շարունակական կլինի և օրինակ կծառայի մյուս աշակերտների համար։ Դպրոցն այս տարի ձեռք է բերել մարզագույք, ձեռք է բերել լաբորատոր գույք, որը նաև շարունակական է, շուտով էլի կլինի, որն առավել հետաքրքիր կդարձնի երեխաների համար ուսումնական պրոցեսը։ Կարծում եմ դպրոցն ամեն ինչ անում է, որ ձեզ համար ստեղծի անհրաժեշտ պայմանը, որպեսզի դուք կարողանաք ուրախ ու երջանիկ մանկություն անցկացնել և սովորել երազել Երազանքի դպրոցում ու հասնել ձեր երազանքին։ Ուզում եմ առանձնահատուկ շնորհակալություն հայտնել իմ գործընկերներին, սիրելի մանկավարժներ, ձեզ,
ձեր անխոնջ աշխատանքի, ձեր անտրտունջ նվիրումի եւ ողջ ուսումնական տարի դժվարությունները հաղթահարելու եւ ձեր սաների ուրախությամբ ու հաջողությամբ հպարտանալու համար։ Եվ ի վերջո, սիրելի երեխաներ, շնորհակալություն ձեզ, որ դուք կաք, որ մեր կյանքը ավելի երջանիկ ու ուրախ եք դարձնում։ Ուզում եմ, որ դուք սովորեք խաղաղ երկնքի տակ, ունենաք խաղաղ մանկություն եւ շատ երազանքներ, եւ այդ բոլոր երազանքները իրականություն դառնան։ Շնորհավոր նոր ուսումնական տարի։ Տրվում է Վանաձորի Աքսել Բակունցի անվան համար 7 հիմնական դպրոցի պատմության ուսուցչուհի Լիլիթ Մինասյանին, Smart էկրաններ աշխարհացույցի դպրոցներին 2024 թվականի մրցույթում դպրոցը լավագույնս ներկայացնելու եւ հաղթող ճանաչվելու համար։ Դպրոցի տնօրեն Լուսիկ Սարգսյան։ Շնորհակալագիր տրվում է Վանաձորի Աքսել Բակունցի անվան համար 7 հիմնական դպրոցի մաթեմատիկայի ուսուցչուհի Մարա Ռաքելյանին, Հանուն Բուլինգից ազատ դպրոցի ծրագրի լավագույն մասնակցություն ցուցաբերելու, ենթադրամաշնորհի արժանանալու եւ դպրոցի նյութատեխնիկական բազան հարստացնելու համար։ Շնորհավորում եմ մեզ եւ ձեզ։ Եվ իհարկե շնորհավորում եմ մեզ բոլորիս նոր ուսումնական տարվա մեկնարկի կապակցությամբ։ Բոլորից ցանկանում եմ առողջություն, հաջողություն, կամք, հաղթելու ունակություն եւ իհարկե մեր փոքրիկներին լավ սովորել, սովորել երազել ու հասնել երազանքին։ Դուք հրաշալի դպրոց եք գալիս եւ թող ձեր մուտքը բարի լինի մեր դպրոցում, սիրելի փոքրիկներ։ Շնորհավոր նոր ուսումնական տարի։ Պարսի դրամատուրգիայի նոր սպասումներով բոլորը մուտք դրեցին նոր ուսումնական տարի։ Միլենա Մարոկյան և Ջորջան, Միկ Հեռուստանգերություն։Յուրաքանչյուր այսօրվա քայլից կապված է լինելու ձեր եւ ձեր ընտանիքների վաղվա բարօրությունը եւ ոչ միայն ձեր ընտանիքների, այսօրվա ձեր յուրաքանչյուր վայրկյանի, յուրաքանչյուր րոպեի պլանավորումից է կապված մեր հայրենիքի, մեր պետության ապագա ուժն ու զորությունը։ Ես համոզված եմ եւ հույսով լի, որ դուք այդ ճանապարհը հարքով եւ գիտակցաբար եք անցնելու, որ մենք այդ ճանապարհը միասին ենք անցնելու։ Կրկին շնորհավորում եմ բոլորիս գիտելիքի օրվա կապակցությամբ։
Այսօր մեր դպրոցում ուսման դնենը